Contra. Ertuğrul. Շնորհակալություն, քսանմեկ թվականից աշխատանք իրավունքի մասով, որովհետև մեր կառույցը ավելի վաղ է ստեղծվել, այո, 17-18 թվականներից ձևավորվել, նշեմ, արձանագրեմ թվային արձանագրությունով երևի ինչ-որ պատկեր պարզ կլինի, դիմում բողոքների և 21, և 22, և 23 թվականին նախ ընդհանուր տեսչական առումով ստացած դիմում բողոքների քանակը առելի երկրաչափական պարումներից է աճել, ու եթե համեմատենք ընդհանուր դիմում բողոքներ և դրա մեջ տեղ գտած աշխատանքի մասով դիմում բողոքները, կեսից ավելն են, այսինքն տեսչական առումով, եթե ստանա տարում ստանում է 600 դիմում բողոք, մոտ 400-ը աշխատանքի իրավունքի մասով է, խախտված իրավունքի մասով է, ու արդյունավետություն կամ արդյոք բավարար է, դա մի քիչ գնահատելը տեսչականի տեսանկյունից չեմ կարող ասել, որովհետև տեսեք, մենք անթատ անում ենք իրազեկման միջոցառումներ, որպեսզի քաղաքացիներ ավելի շատ իմանան և իրենց իրավունքների մասին, և որտեղ կարող են դիմել այդ խախտված իրավունքների մասով, բայց ինչքան մարդա տիրապետում, արդյոք տիրապետում են ու չեն դիմում, թե չեն տիրապետում, դա ավելի շատ պետք է երևի արվի հարցումներ ու մեզ ծավալով, որպեսզի կարողանանք հստակ պատկեր ունենանք, բայց որ դիմելությունը ամեն տարի ավելանում է ու ճանաչելությունը ու գիտի մարդ հիմնականում սկսում են ավելի շատ իմանալ խախտված իրավունքի մասով որտեղ դիմեն, դա միանշանակ կարող եմ արձանագրել։ Ինչ վերաբերում է գործիքակազմին, իհարկե աշխատանքային օրենսգրքի դրույթներ կան, ամբողջությամբ մեր տեղեկատվության տրված վերահսկողությունը, բայց կան կետեր, որոնք ինչ-որ մեր գործառույթները սահմանափակում են, հենց ամենակարևորը աշխատանքային վեճ քնելու լիազորություն, ու այո, աշխատանքային վեճ սահմանը, որտեղ է վերացում վեճի, որտեղ դեռ հլը վեճ չէ, դա անգամ դա արձանագրել այստեղից հետո վեճը, դա անգամ բարդ է տեսչական առնի համար և առասարակ, որովհետև եթե դիտարկենք մի տեսանկյունից, եթե կան համաձայնություն, կարող է դա դիտարկվել որպես վեճ, բայց դա այդ վեճի աշխատանքային իրավունքի խախտում է, որի վերահսկողությունը տեսչական մարմինն է։ Իսկ գործիքակազմը, դուք նշեցիք նաև, որ ինչ է սպասում արդադատական, մեր կողմից ողջունվում է այդ արդադատական համակարգի ներդնումը, և կարծում եմ դրա և իրազեկման միջոցառումների միասին ընթացքով ավելի մեծ արդյունք կունենանք, այս պահի համար երևի այսքան։ Շեցիք, որ աշխատանքային վեճերի հետ կապված խնդիրները, հա, էլ ինչ մարտահրավերներ ենք բախվել այս երեք տարիների ընթացքում, եթե անդրադառնաք։ Տեսեք, լինում է նաև մենք վերահսկողություն ենք իրականացնում, օրինակ, աշխատողը ստացել է կարգապահական, արդյոք օրենքի սահմաններում է ստացել, թե ոչ։ Կարգապահականը տրվել է ընթացակարգով, դա մեր վերահսկողության դիրույթում է, բայց այդ կարգապահականի գնահատական տալ, արդյոք այդ արարքի համար այդ կարգապահականը արժանի էր աշխատող, թե չէ, դա դատական կարգով է։ Այսինքն սահմանափակում, երկրորդ սահմանափակումը, որ արդեն նշեցի, մենք վերահսկողության ժամանակ արդեն շատացել են դեպքեր, որ անգամ հենց այդ հարցով նկատողությունը անգամ ուզում է բողոքարկել, մենք նաև ենք ընթացակարգերը պահված, այսինքն ժամանակին ծանոթություն, սահմանման ժամանակատրվել բացատրություն տալու համար, և եթե որոշումը անգամ անամաչափ ենք մենք համարում, մենք դրան չենք կարողանում անդրադառնալ, ու սա նույնպես խնդիր է, քանի որ հիմա շատացել են, այդ որ նշվեց, որ մինչև աշխատող չի լինում, աշխատող արդեն չի նորադիմում, հիմա մի քիչ արդեն շատացել են դեպքեր, երբ հենց աշխատելու ժամանակ դիմում են տեսչական մարմնի խախտված իրավունքի մասով։ Եղավ, շնորհակալություն, պարոն Խոդավերդյան։